Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Եվ անցնում ենք օրակարգի երրորդ զեկուցող հարցի քննարկմանը, հարց համար 15, կառավարության 2024 թվականի պետական բյուջեի մասին, Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասն օրենքում և Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի 23-23-ն վրոշման մեջ փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար պարոն Սամոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, մեծ արգոփող վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկում ենք 1 միլիարդ 12 միլիոն դրամ գումար հատկացնել 16 համայնքների, թվով 21 սուբվենցիոն ծրագրերը ֆինանսավորելու համար։ Ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արատի մարզի 1 ծրագրի համար առաջարկում ենք վճարել 55.7 միլիոն դրամ, Արմավիրի մարզ 3 ծրագրի համար 140 միլիոն դրամ, Գեղարքունի 5 ծրագրի համար 206 միլիոն դրամ, Լոռի 8 ծրագրի համար 322 միլիոն դրամ, Կոտայք 1 ծրագրի համար 16 միլիոն դրամ, Շիրակ 1 ծրագրի համար 119 միլիոն դրամ և Սյունիք 2 ծրագրի համար 152 միլիոն դրամ։ Այս որոշումն էլ կայացնելուց հետո կստացվի, որ արդեն այս տարի 7.7 միլիարդ դրամ կառավարությունը համաֆինանսավորել է սուբվենցիոն ծրագրերի համար և ձեր թույլ տվությամբ կարող եմ միանգամից ծրագրեր նշել։ Արատի մարզ, Արտաշատ համայնքի, Բյուրավան և Նշավան բնակավայրերի ոռոգման համակարգի կառուցումն է, աշխատանքները 80%-ով կատարված են։ Արմավիրում, Արմավիր և Միասնիկյան բնակավայրերի մի շարք փողոցներին է վերաբերում, հիմնանորոգումներ են, ծրագիրը ավարտված է։ Արմավիրի մարզի, Արմավիր համայնքի մի շարք փողոցների ջրամատակարման համակարգի վերակառուցման ծրագիր, այս ծրագիրը նույնպես ավարտված է և վճարում ենք։ Արմավիր համայնքի Սարդարապատ բնակավայրի մանկապարտեզի գույքի և սարքավորումների ձեռքբերում մոտ 80%-ով իրականացված է և ընթացքի մեջ է։ Գեղարքունիքի մարզ, Սևան համայնքի Ծաղկունք և Դդմաշեն բնակավայրի փողոցների հիմնանորոգում ծրագիրն ավարտված է։ Վարդենիս համայնքի Տորֆավան բնակավայրի կենտրոնական փողոցի, Ծովակ բնակավայրի մի շարք փողոցների և Կարճախփյուր բնակավայրի 2 փողոցների համար ենք գումար հատկացնում, 90%-ով ծրագիրը իրականացված է և ընթացքի մեջ։ Մարտունի համայնքի Գեղովիտ և Լեռնակերտ բնակավայրերի ոռոգման ջրամատակարման համակարգի կառուցման վերանորոգման համար ենք հատկացնում, ծրագիրը նույնպես ավարտված է։ Մարտունի համայնքի Երանոց բնակավայրի Խմելնոր ջրագծի կառուցում, ծրագրի ավարտական փուլում է մոտ 95% ավարտվածություն ունի և Զոլաքար, Մարտունի համայնքի Զոլաքար բնակավայրի Խմելնոր ջրագծի կառուցում նույնպես 95%-ից ավել ավարտվածություն ունի։ Լոռու մարզում Գյուլագարակ համայնքի Վարդաբլուրի բնակավայրի մանկապարտեզի շենքի կառուցման համար ենք հատկացնում 90% ավարտվածություն ունի։ Ալավերդի համայնքի Օձուն բնակավայրում մարզառողջարանային կենտրոնի կառուցման երկրորդ փուլի համար ծրագիրը արդեն ավարտվել է։ Սպիտակ համայնքի Արևաշող բնակավայրի կենտրոնական ճանապարհի հիմնանորոգման համար այս ծրագիրը նույնպես ավարտված է։ Թումանյան համայնքի Դսեղ բնակավայրի Խմելու ջրի արտաքին ջրագծի վերանորոգման համար ծրագիրն ավարտված է։ Թումանյան համայնքի Չկալով բնակավայրի փողոցների սալարկում տուֆով այս ծրագիրը նույնպես ավարտված է, վճարում ենք։ Լորիբերտ համայնքի Սվերդլով բնակավայրի մանկապարտեզի շենքի վերանորոգում ծրագիրը 90%-ից ավել ավարտվածություն ունի։ Փամբակ համայնքի Լեռնապատ բնակավայրի մանկապարտեզի նոր մասնաշենքի կառուցում այս ծրագիրը նույնպես 90%-ից ավել ավարտվածություն ունի։ Ալավերդի համայնքի Ալավերդի Ակորի Աղբատ բնակավայրի ճանապարհների կապիտալ վերանորոգում ասֆալտապատմամբ ծրագիրն ավարտված է, մեր մասնաբաժին ենք վճարում։ Կոտայք Նոր Հաճն համայնքի Մրկաշեն բնակավայրի մի շարք փողոցների և բազմաբնական շենքերի, մուտքերի և տանիքների վերանորոգում ծրագիրը նույնպես ավարտված է։ Շիրակում Ախուրյան համայնքի Ջրառատ բնակավայրում մանկապարտեզի կառուցում ծրագիրն ավարտված է և Սյունիքում 2 ծրագիր, Սիսիան համայնքի Աղիտու և Աղատին բնակավայրերում Խմելու ջրագծերի կառուցում 70%-ից ավելի իրականացված է ծրագիրը և Կապան համայնքի Կապան բնակավայրի Բաղաբերդ թաղամասի գրադարանի
ակում գրադարանի նորոգ։ Այս ծրագիրը 95%-ից ավելի ավարտված ունի, ընդհանուր ինչպես ասացի 1 միլիարդ 12 միլիոն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, հարցեր նախագծի վերաբերյալ, հարգելի գործընկերներ, հարցեր չկան, ովքեր են դեմ նախագծի հաստատմանը։ Դեմ չկա։